Հունիսի 3-ին Արմավիրի Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցում հավատավոր ժողովուրդը մասնակից դարձավ զով և անմահ պատարագին, տեղի ունեցավ օրվա խորհրդի հետ կապված քարոզ։ Երեք ավետարանիշները՝ Մատթեոս, Մարկոս և Լուկաս նկարագրում են այս դեպքը, որ պատահեց տապոր լեռան վրա։ Բայց մինչև պատահելը եղավ հետաքրքիր մի հարցազրույց կամ զրույց Քրիստոսի և իր աշակերտների միջև, որ Քրիստոս հարցրեց իր աշակերտներին, մարդի ինչ են ասում իմ մասին, ով եմ ես, և աշակերտները պատասխանում են, ոմանք ասում են, որ դու Երմիան ես, ոմանք ասում են, դու Երեմիան ես, կամ մեկ այլ ուրիշ հին կտակարանյան մարգարետներից մեկը։ Քրիստոս երկրորդ հարցն է տալիս նրանց ասելով, իսկ դու իմ աշակերտներն լինելով, որ այսքան ժամանակ ինձ ձեռք, դուք ինչ եք մտածում, ով եմ ես։ Եվ Պետրոս առաքյա, որ միշտ համարձակ է առաքյաների մեջ, ասում է, դու ես Աստծո որդի Իսուս Քրիստոս։ Եվ դեր ասում է Աստծո նրանց, որ այդ մասին ոչ մեկին չասե, մինչև չկատարի այդ դեպքերը, որ նախատեսված է իր համար այս երկրային կյանքի ընթացքին։ Նաև ուշագրավ է այս հատվածը, որ Քրիստոս ասում է, որ շատ նաև այժմիական է մեզ բոլորիս համար, որ մենք եթե ուզում ենք ճշմարիտ քրիստոնյաներ լինել, միայն Սուրբ Մկրտության խորհրդով սահմանապատվելը անբավարար է և շատ քիչ է։ Եվ Քրիստոս ասում է, ով ուզում է իմ հետևից գալ, պետք է վերցնի իմ խաչը և գրա իմ հետևից։ Հիսուս Քրիստոսի պայծառակերպության տոնը հայ եկեղեցու 5 տաղավար տոներից 3-րդն է, ավելի հայտնի որպես Վարդավառ։ Այս անվան խորհուրդը ներկայացրեց Տերտաճատ քահանա Ինջուղուլյանը։ Այսօր հայ առաքելական եկեղեցին նշում է 5 տաղավար տոներից մեկը Վարդավառը, որը Քրիստոսի պայծառակերպության խորհուրդն ունի։ Երբ որ Քրիստոս իր աշակերտների, երեք աշակերտների հետ գտնվում էր լեռան վրա, իր աշակերտների առաջ պայծառակերպեց և իր փայլը ցույց տվեց աշխարհին։ Վարդավառ տոնի խորհուրդը նաև հայրերը բացատրում են, որ Քրիստոսին համեմատելով Վարդի հետ, որը մինչև որ թափոր լեռան վրա, ինչպես որ Վարդը կոկոն էր և չբացվեց, դեռ չբացված իր հոտը չի տարածում իր շրջապատում, այդպես էլ նաև Քրիստոսին համեմատում են Վարդի հետ։ Քրիստոս թափոր լեռան վրա բացվեց, ինչպես որ Վարդը մինչև այդ կոկոն էր և իր բույրը տարածեց ողջ աշխարհում։ Այնուհետև եկեղեցու բացօթյա տարածքում ազգային երգու պարով հանդես եկան Արմավիր քաղաքի մշակույթի տան Արմավիր պարային համույթը, Արվեստի պետական քոլեջի պարային համույթը և Սուրբ Գրիգոր Նարեկացու եկեղեցու Նարեկ երգչախումբը, որից հետո իհարկե ներկաները մասնակցեցին Վարդաջրող ջրոցին։ Իմ ամենատպավարիչ վարդավառներից մեկը եղել է Ռուսաստանում հայ համանքի հետ, շատ լավ անց է, ոնց պետք է։ Դե սկզբից պատարակ է լինում, ժամ կա վարդարակը սկսելու համար, Վարդավառը։ Նորմալ է, պատարակը լինում է, նույնպես ոնց որ ձեզ համեր գա լինում։ Այսօր հայ առաքելական Սուրբ Եկեղեցին նշում է իր 5 տաղավար տոներից Հիսուս Քրիստոսի պայծառակերպության տոնը, շնորհավորում են բոլորին, թող բոլորի հոգիներում այդ պայծառակերպության խորհուրդը լինի, մաքրվեն, մաքրագործվեն։ Այսօր թերևս երիտասարդների ամենասիրելի տոնն է, որովհետև պահպանվել է մեր հին ավանդական սովորությունը և վերջում մեկը մյուսի վրա ջուր է ցանում։